Ածի գնացը միշտ 10 դրա տեքսադրա թանկացելա։ Գինը թանկացելա 110, հիմա դարելա 130 ինչի։ Ինչ պատճառով հայտնի չի։ Միշտ էլ քշիրը պակաս է եղել։ Սովետից հետո կյանքում ես չեմ արել ված, որը որ նորմալ քշիր ունենա։ Այն ժամանակ, ասենք, երկու հաց էին գնում բավականացնում էր։ Հիմա չէ, տեսնում ես, որ իրոք պակաս է։ Քաշը 250 գրամա, բայց գինն էլ, որ հաշմես 400-500 ա դա գալիս։ Կա տարբերությունը, կատենենք զգալիորեն թանկացում կա էլի ամեն դեպքում։ Հացի գնի բարձրացում նկատվում է արդեն 1 ամիս, սակայն քաշը չի համապատասխանում այդ բարձր գնին։ Վաճառողների խոսքով իրենք չեն լսել նման բողոք։ Որակ բողոքները չեք լսել, որ ասում են քշերը պակասել է, բայց գինը բարձրացել։ Այս խնդիրը տարիներ շարունակ անհանգստացրել է սպառողների ասոցիացիային, ինչպես նշում է կառույցի նախագահ Արմեն Պողոսյանը։ Մեր երկրում բանից պարզում է, չնայած դա վաղուց հայտնի է, հացի սպառումը 0.5 կիլո է օրական, մեկ շնչին, պատկերացեք, նույնիսկ մանուկներն էլ հետը հաշված, բոլորի 470 գրամ է մեկ օրվա հացի սպառումը, այդպիսի թիվ կպատերազմի ժամանակ է լինում, 0.5 կիլո հաց ուտելը, դա նշան, դա ցուցանիշ է մեր ապրոստի, մեր վճարունակության։ Արմեն Պողոսյանը նշում է, որ իրենք չունեն հաշիվ ապրանքագիր կազմելու լիազորություն, ինչն էլ հենց պետք է խախտումները կանխելու համար, իսկ մի շարք կառույցներ ունեն, սակայն չեն աշխատում։ Կար վարչապետի վերահսկողության ծառայություն, պրեզիդենտի, հիմա միացվել մեկ վերահսկողության ծառայություն է սահմանվել, բացի այդ կա տնտեսական մրցակցության հանձնաժողով, կա պետ եկամուտների նախարարություն, որը կոմիտե, որի ուղղակի պարտականություն։ Ես մեկ անգամ ևս հրապարակում եմ և հայտարարում եմ, պետք է այդ ստուգումը կատարվի։ Տնտեսական մրցակցության հանձնաժողովը, սնունդի պետական ծառայությունը պետք է իրար հետ աշխատեն։ Մեր մասնակցությամբ կամ մեր նախաձեռնությամբ սա չի կարևոր, կարևորն է, որ իրար հետ պետք է աշխատեն։ Տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողովից մեզ տեղեկացրին, որ իրենք չունեն կշերտները ստուգաչափելու գործառույթ, իրենք վարչական վարույթ հարուցող մարմին են։